Երկրի հարցն է եթերում։ Մենք այսօր հյուրընկալել ենք Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար, Լեհաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության նախկին արտակարգ և լիազոր դեսպան Էդգար Ղազարյանին։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պատահական չէր, որ հիշատակեցի ձեր նախկին դիվանագիտական աշխատանքը, քանի որ իհարկե հիմնական մեր թեման այլ է, բայց սկզբում ուզում եմ հարցնել. Երեք եվրոպական խորհրդարան ընդունեց մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձև և վերջին պահին լրաց կատարվեց Հայաստանի տարածքային ամբողջականությանը ի պաշտպանություն մի դրույթ ավելացեց, ուրեմն 600-ից ավելի պատգամավորներ կողմ քվեարկեցին, ընդամենը 28 թե 27 հոգի էր դեմ քվեարկեցին, և հետաքրքիր է, որ դեմ քվեարկացները հիմնականում լեհերն էին։ Ձեր նախկին փորձառությունը հաշվի առնելով, կարող եք բացատրել այդ ինչպես է տեսած, որ մոտ 2 տասնյակը հենց Լեհաստանի պատվիրա։ Եթե չեմ սխալվում, 27 դեմ քվեարկած պատգամավորներից 20-ը եղել են Լեհաստանի ներկայացուցիչները։ Ես կարող եմ ձեզ մեկ այլ փաստ տեր նշել իմ առաքելության ժամանակաշրջանից, երբ որ թե Եվրոպական Պարլամենտում և Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ընդունվում էին բանաձևեր, ապա լեհական պատվիրակությունները կամ լեհ պատգամավորները կամ եղել են կողմ պրոհայկական բանաձևերին մեծամասնության մեջ, կամ եթե դրանք եղել են շատ նրբին հարցեր հայ-ադրբեջանական հարաբերություններին, ապա գոնե ձեռնպա։ Իսկ Լեհաստանի խորհրդանում և հայկական, և Հայաստանի վերաբերող բոլոր բանաձևերը և Սեյմում և Սենատում ընդունվել են միաձայնության սկզբունքով։ Խոսքը վերաբերում էր և 650-ամյակի նվիրված հատուկ բանաձևերին, որ աշխարհում միայն Լեհաստանի խորհրդանն է ընդունվել, այն էլ միաձայն, և Եվրամիության հետ Հայաստանի Հանրապետության համագործակցության ՍԵՊԱ-ի համաձայնագրի վավերացմանը, որ երկու պալատներում էլ ընդունվել է միաձայն։ Թե ինչ փոխվեց, որ հիմա, երբ որ բանաձևը, որ հայ ռազմագերիների անհապաղ ազատման մասին է, Ադրբեջանում այդ հայ ռազմավարի հայտարարակ ցուցահանդեսի փակման և Հայաստանի ինքնիշխանության, ինքնիշխան տարածքի Ադրբեջանի կողմից հատմանը, իրենք փաստորեն էստիսի վստահ կարելի է բնութագրել իբրև դիվանագիտության ձախողում։ Կարծում եմ շատ լավ անցնենք այն թեմաներին, որ 2 օրը փոթորկել են մեր հասարակական քաղաքական շրջանակները։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ երկկողմ բանակցություններ են ընթանում Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի միջև, և ձեռք են բերվել նախնական համաձայնություններ սահմանազատման և սահմանագծման աշխատանքներ սկսելու իրավիճակ։ Իր բացատրությունը հետևյալն է, որ դե ասում եմ, ամեն անգամ այսպիսի խնդիր լինի, ինչպես եղավ Սյունիքում և Գեղարքունիքում, մենք ինչ ամեն անգամ պետք է միջազգային աղմուկ բարձրացնենք, պետք է կոնսենսուս ձևավորելու ճանապարհով գնանք և սկսենք մի երկկողմ հանձնաժողով ստեղծենք, որը կզբաղվի այդ խնդիրներով։ Դրական է սա, թե բացական։ Նախ ես ձեր դիտարկման կապակցությամբ ասեմ, որ դա ոչ թե Նիկոլ Փաշինյանն է հայտարարել, այլ նա ստիպված է եղել այդ խնդրի մասին խոսել, ոչ պաշտոնական աղբյուրներից հանրությանը հասանելի դարձած տեղեկությունները տարածվելուց հետո։ Ներողություն եմ խնդրում, բայց Լավրովի հրճեցրած առաջարկից հետո անվտանգության խորհրդի քարտուղարը ասաց, որ ստացել ենք այդպիսի առաջարկ, բայց փաստաթուղթը այո, մնացածը դուք չեք։ Փաստաթուղթը այն հիմնական մանրամասներով, ինչի մասին, որ առիթ եղավ այս ամբողջ գործընթացի և աղմուկի համար, եղել է ոչ պաշտոնական տարածումով, և իշխանությունները ուղղակի այդ տեղեկությունների հետևից են փորձում վազել, և ակնհայտ էր, որ նրանք հերթական անգամ փորձում էին հասարակությունից գաղտնի, խորհրդանից գաղտնի, նույնիսկ պարզվեց նաև, որ պետական պատասխանատու գերատեսչություններից գաղտնի, ես նկատի ունեմ թե Հանրապետության նախագահին, թե արտաքին գործերի նախարարությանը, պատրաստել հերթական կապիտուլյացիոն փաստաթուղթը, որը որ շարունակությունն է հանդիսանում ըստ էության և նոյեմբերինի և որոշակի իմաստով նաև նոյեմբերի հունվարի 11-ի հայտարարությունների, և ամրագրում է, ավելի է խորացնում մեր պարտվողական վիճակը այդ համաձայնագրերի։ Հիմա ասեմ ձեզ, որ խնդիրը ինչից նաև որ առաջացել էր, դա ինֆորմացիայի աղբյուրը եղել է Սյունիքի մարզի մի հովիվ, որը սահմանային միջադեպ, այսինքն պաշտոնական ոչ թե մեր զինվորներն են արձանագրել ադրբեջանցիների կողմից սահմանախախտումը,
այլ ընդամենը մի հովի, որը վիճաբանության մեջ է մտել ադրբեջանցիների հետ եւ տեղեկացրել գյուղապետին, թե դա որ հատվածում է եղել։ Այսինքն դա ցույց է տալիս, թե ինչ ֆորտիֆիկացիոն աշխատանքներ կատարել։ Գիտեք, այդ 6 ամսվա ընթացքում նույնիսկ հայկական մամուլում եղել են բազմաթիվ տեղեկություններ, որ Ադրբեջանի ավտանգության ծառայության սահմանապահ զորքերը հայ-ադրբեջանական սահմանին բացում են զորամասեր։ Ես 3 այդպիսի տեղեկությունների մասին լսել եմ, բայց չեմ լսել որևէ տեղեկություն, որ Հայաստանը հայ-ադրբեջանական սահմանին բացում է սահմանային նոր զորամաս կամ որևէ ջանքերը։ Հայաստանը զբաղվում են ընտրություններով, Հայաստանը զբաղվում են միմյանց վիրավորելով, Հայաստանը զբաղվում են միմյանց խափելով հետ պատերազմյան մեղքեր իրար վերաբարտելով, իսկ ադրբեջանցիները իրականացնում են կոնկրետ գործողություններ։ Սա մեր անիշխանության, սա կառավարության ձախողումների հերթական դրսևորումն է, որը հետ պատերազմյան իրավիճակի ձախողումներից է եւ հանգեցրել է մեզ այս իրավիճակին։ Իսկ դրանից հետո ինչ տեղ ունեցավ, այդ հովվից ստացված տեղեկությունները դարձան անհարկի միջազգային սկանդալի աղբյուրներ։ Հայաստան առաջին անգամ պատմության մեջ, այո, դիմեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, որի կարիքը չկար, ես ինչ չկար։ Դա ասում է, բանը այդ կառույցները համար էր, որ զինված բախումները կանխարգելի։ Շատ լավ։ Նույն իր պաշտոնավարման շրջանում հուլիսին Տավուշի մարզում եւ Ադրբեջանի հետ տեղի ունեցել շատ լուրջ սահմանային միջադեպեր։ Մինչեւ պատերազմը երբ մեր բանակից վիճակում չէր։ Եվ ինքը ասում է, դրանից հետո ասաց, որ մենք հաղթական ելք ենք ունեցել, հաղթանակ էր տոնում, պարգևներ էր հանձնում, նույնիսկ ազգային հերոս իշխանը։ Այսինքն շատ լուրջ բախումներ, մի քանի օր տևած, եթե չեմ սխալվում 12 օր տևողությամբ հրետանային միջոցների գործադրմամբ, բայց այդ ժամանակ Հայաստանը չի դիմել հավաքական պայմանագրի կազմակերպության, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետությունում հայտարարվել է ռազմական դրություն, որը որ հայտարարում է սահմանադրությամբ երկրի անվտանգության իրական սպառնալիքների առկայության դեպքում, եւ Հայաստանը չի դիմել ՀԱՊԿ-ին այդ ժամանակաշրջանում։ Նույնիսկ պատերազմի օրերին Հայաստանի օթային տարածքում խոսվել է հայկական ռազմական ինքնաթիռ։ Հայաստանի տարածքում խոսվել են Հայաստանի տարածքում S-300 հրետանային միջոցներ եւ այլ հրետանային միջոցներ, եւ Հայաստանը չի դիմել հավաքական անվտանգության պայմանագրին։ Հիմա է դիմում եւ նրանց մոտ կարող է հարցեր առաջանալ. Իսկ ինչու այն ժամանակ դուք չեք դիմել նույն մեր կազմակերպությանը, կամ ի՞նչ միջոցներ եք դուք ձեռնարկել ձեր սահմանի պահպանության ուղղությամբ, որևէ բանակցություններ վարել եք, թե չէ։ Մեր երկրի օրենսդրությամբ պետական սահմանի պահպանությունը ազգային անվտանգության ծառայության օրենքով ամրագրված գործառույթներից է։ Նույնը կա նաև Ադրբեջանի օրենսդրության մեջ։ Հետ պատերազմյան շրջանում Հայաստանի անվտանգության ծառայության տնօրենը, եթե չեմ սխալվում, 5 հանդիպում է ունեցել Ադրբեջանի իր գործընկերոջ հետ, քննարկելու հետ պատերազմյան իրավիճակի հետ կապված հարցեր։ Եվ ես կարծում եմ, եթե կան նման հանդիպումներ, կոնտակտներ, արդեն ավանդույթներ հանդիպումների, ապա ի՞նչներ խանգարում, որ նրանք եւս մեկ անգամ հանդիպեին եւ իրենց իրավասությունների վերաբերող հարցերը ուղղակի փորձեին քննարկել եւ լուծել բանակցությունների միջոցով։ Քիչ անցելի կանդրադառնանք այդ խնդրին, եթե ժամանակ մնա, բայց վերադառնալով այս գաղտնազերծված, ինչպես իրենք են ասում, աշխատանքային փաստաթղթին, որի իսկությունը արդեն հաստատված է, ծանոթանալով տեքստին, ինչ է ձեզ հուշում, դա արդյոք կարող է դիտարկվել իբրև միջազգային պայմանագիր, որը պետք է վավերացում անցներ ազգային ժողովում եւ նախապես ստանար սահմանադրական դատարանի եզրակացությունը։ Նախասեմ ձեզ, որ այդ իմաստով խոցելի են նաեւ նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի փաստաթղթերը, որովհետեւ դրանք իրավական ակտի իմաստ եւ բովանդակություն չունեն, որովհետև դրանք ձևակերպված են իբրև 3 պետությունների ղեկավարների հայտարարություններ։ Հայտարարությունը ինչ է, ինչ որ բնույթով միջազգային պայմանագրեր են։ Այո, բովանդակությամբ այդպես, այո, բովանդակությամբ այդպեսին պետք է լինեին, այսինքն պետք է ձևակերպեին որպես միջազգային համաձայնագրեր, պայմանագրեր, անցնեին վավերացման ներպետական գործընթացներ յուրաքանչյուր երկրում իր մասով, նոր դրանից հետո դրանք իրավական ուժ ստանային։ Բայց փաստորեն այդ պարտավորությունները այդ հայտարարություններով կրում են դրանք ստորագրողները, ինչի համար է հիմա կարևոր Հայաստանում իշխանության շտաբ փոփոխությունը։ Ոչ միայն այն պատճառով, որ այսօր Հայաստանում իշխանությունը ոչ լեգիտիմ է, այլ նաև որ եթե փոխվում է ստորագրողը, նա կարող է նոր իշխանության եկած մարդը վերանայել նրա ստորագրած դրույթները։ Իհարկե անվերադարձ երևույթներ են տեղ ունեցել, որոնք որ խելամտությունը թույլ չի տալի ակնկալել, որ դրանք հետ հնարավոր է, որ ռազմական գործողությունները կարող են այդ պարագայում սկսվել։ Ոչ, դա ես չեմ ասում, պետք է կտրուկ քայլերի գնալ, պետք է սկսել նոր բանակցություններ
եւ քննարկել եւ ռուսական կողմի հետ եւ ադրբեջանական կողմի հետ, թե ինչ խնդիրներ գոյություն ունեն։ Տեսեք, այդ հայտարարությունները այսօր Ադրբեջանը միակողմանիորեն չի կատարում, բայց Հայաստանի իշխանությունները ի վիճակի չեն իրենց բանակցային ռեսուրսով, իրենց կարգավիճակով, իրենց ինտելեկտուալ կարողություններով ի վիճակի չեն ստիպել, որպեսզի Ադրբեջանը կատարի պարտավորությունները։ Նոյեմբերի 9-ի հայտարարության 8-րդ կետը սահմանում է, որ ռազմագերիները եւ ուշադրություն այլ պահվող անձինք պետք է անմիջապես վերադարձվեն, այսինքն եթե Ադրբեջանը նույնիսկ մեր գյումրեցի հայրենակիցների, որոնց գերեվարել է նոյեմբերի 9-ից հետո, համարում է ոչ ռազմագերի եւ ասում է, որ ես ոչ մի պարագայում նրանց չեմ վերադարձնի։ Եվ արդեն դատական գործընթացներ է սկսել որոշների վերաբերյալ։ Այդ համաձայնագիրը վերաբերում է նաեւ նրանց, որովհետեւ խոսքը վերաբերում է այլ պահվող անձանց։ Հիմա իրավական հետևանքի իմաստով, տեսեք, իհարկե այս փաստաթղթում սահմանվում էր դելիմիտացիա իրականացման սկզբունքները, ժամկետները, ամենակարևորը նախատեսում է Հայաստանի պարտավորությունը ճանաչել այդ պետական սահմանները Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, բայց այնուամենայնիվ իր հակափաստարկը Նիկոլ Փաշինյանի հետեւյալն է, որ ասում է, որ երբ որ հունվարի 11-ին ընդունվել էր հայտարարություն, ինչը դուք էլ հիշատակեցիք, որ կոմունիկացիաների բացման մասով երրակողմ հանձնաժողով է ստեղծվում փոխվարչապետերի գլխավորությամբ, ինչու այդ ժամանակ այս աղմուկը չեղավ, ինչու չէիք ասում բերեք վավերացնենք, վավերացման անհրաժեշտություն, ասում է, չկա, արդյունքների վավերացման մասին կարելի է խոսել։ Ուրեմն ես ձեզ ասեմ հետևյալը, որ բացի դրանից, թե ինչ ռիսկեր կան այդ փաստաթղթի նախագծում, որը հրապարակվել է եւ որը հաստատվել է փաստացի իշխանությունների կողմից, որ կա նման փաստաթուղթ եւ նման բովանդակություն, կա նաեւ Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, եթե չեմ սխալվում, երեկ թե այսօր նա մասնակցել է մի առցանց տեսակոնֆերանսի, որտեղ այդ մասին հարցնելու եմ, հա, անպայման։ Դե ուրեմն վերադառնալով նաև այս մասին, որ դրանք միջազգային համաձայնագրի դրույթներ են իրենց բովանդակության մեջ պարունակում, եւ վարչապետի պաշտոնը զբաղեցրած մարդը որևէ պարագայում այդ պահին իրավունք չունի հայկական կողմից բանակցելու մի քանի պատճառներով։ Առաջին, որ նա Հայաստանի Հանրապետության միակ քաղաքացին է, որին ազգային ժողովը չի ուզում տեսնել վարչապետի պաշտոնը։ Երկու անգամ չեն ընտրել իրեն։ Այո, փաստ է։ Եվ նախագահը ընդունել է կառավարության հրաժարականը, Հայաստանը այս պահին վարչապետ չունի։ Եվ վարչապետի պաշտոնը նա զբաղեցնում է ապօրինի կերպով։ Հետևաբար ես կարծում եմ, որ այս հանգամանքի վրա պետք է նաև մեծ ուշադրություն դարձնել ռուսական կողմը, վստահ եմ, որ Ռուսաստանի դեսպանությունը Երևանում պետք է լուրջ տեղեկանք նախապատրաստեն իրենց արտգործնախարարության եւ նախագահի համար, որպեսզի անհարմար վիճակի մեջ չդնեն իրենց երկրի ղեկավարը։ Ճշտում եմ, իսկ ընդհանրապես այս պահին Հայաստանում կա պատշաճ սահմանադրա իրավական մարմին, որը իրավասու է բանակցել այսպիսի վճռորոշ, հա, հարցի Հայաստանի հետագա ճակատագրի համար անկյունաքարային փաստաթղթի, հա, սահմանների վերաբերյալ։ Ես իմ հրապարակախոսական հրապարակումներում արդեն իսկ արձանագրել եմ, որ Հայաստանում ցավոք սրտի հաստատվել է բացարձակ անիշխանական մթնոլորտ։ Նախագահի հրամանագրով ընդունվել է կառավարության հրաժարականը, նախագահն իր հրամանագրով ամրագրել է ազգային ժողովի արձակումը օրենքի ուժով, այսինքն չկա նաև պարլամենտ, չկա կառավարություն, չկա նաև դատական իշխանության ղեկավարը, որովհետև սահմանադրական դատարանը չունի օրինական ընտրված նախագահ, բարձրագույն դատական խորհուրդը փաստացի ղեկավարում է մի մարդ, ինչը նույնիսկ ԲԴՀ-ի անդամ լինելու իրավունք չունի, եւ փաստորեն իշխանության բոլոր թևերում տիրում է անիշխանություն, եւ սրան գնացել են կազմակերպված մտածված ձևով, եւ ես հակված եմ դա համարելու հայ ժողովրդի հանդեպ ճշնամական վերաբերմունք, որովհետեւ հետպատերազմյան շրջանում մեր պետությանը դնել այսպիսի իրավիճակի մեջ, դա ճշնամիների երազանքի, եւ Ադրբեջանը հիմա օգտվում է հենց մեր անիշխանական իրավիճակից։ Եթե ոչ արագանելեց եք, որ արագացնում են նրանք այս process-ը, ստիպում են, որ այդ փաստաթղթերը հիմա ստորագրվի, ուզում են օգտվել նաև այս անիշխանության եւ անորոշության իրավիճակից։ Ես փորձում եմ ընդհատել, որովհետեւ այն հանգամանքի հետ կապված, որ ասացիք, որ ինքը իր իրավասությունների մասով, ես ուզում եմ հակափաստարկները մեջ բերել։ Փաշինյանը վարչապետի պաշտոնակատար է, որքանով էլ դուք դա ժամ վիճարկել եք, որ ինքը իրավունք չունեք դա զբաղեցնելու, բայց այս պահին ինքը այդ պաշտոնը զբաղեցնում է, իսկ օրենսդրության համաձայն վարչապետի պաշտոնակատարը կարող է իրականացնել վարչապետի բոլոր լիազորությունները գործող օրենսդրության համաձայն այդ մեկնաբանությանը, համաձայն չէ՞ կարծում։ Ոչ, համաձայն չեմ, որովհետև ձեր հղումը տեղին է վերաբերում է կառավարության մյուս անդամներին, բացի նրանից, ով հրաժարական է ներկայացրել։ Ես հարցում եմ արել նախագահական աշխատակազմ, նաև շատ լրատվամիջոցներ, եւ ստացել ենք վարչապետի դիմումները, որտեղ նա դիմել է նախագահին
իրեն վար ընդունելու իր հրաժարականը վարչապետի պաշտոնից։ Այսինքն նա հրաժարականը ներկայացրել եւ նախագահն իր հրամանագիրը ընդունել է, հիմք ընդունելով վարչապետի կոնկրետ հրաժարականը։ Այսինքն այն, որ կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել նման ձևակերպում կամ իր սահմանադրության մեջ, բայց դա վերաբերում է կառավարության մյուս անդամներին։ Դրա համար մենք չենք վիճարկում հիմա ընդդրենք առողջապահության նախարարի պաշտոնավորումը որպես ժամանակավոր պաշտոնակատար։ Իսկ ընդհանուր առմամբ, տեսեք, ինքն ասում է, ես ա ստորագրելու եմ, որովհետեւ համաձայնությունները, որ ձեռք են բերվել, ոչ թե 99%, այլ 100%-ով համապատասխանում են Հայաստանի շահերին, ես եւ այդ թուղթը ստորագրելու եմ։ Իրավական տեսակետից որքանով է ճիշտ այս փուլում սկսել սահմանազատման աշխատանքներ իրականացնել դրանք։ Նախ պետք է հասկանալ, թե նման մարդը, որ հայ ժողովրդին եւ Հայաստան դրել է նման վիճակի մեջ եւ արդեն ստորագրել է կապիտուլյացիոն հայտարարություններ, փաստաթղթեր, պետք է հասկանալ նրա պատկերացումները Հայաստանի շահերի վերաբերյալ, թե ինչով են դրանք արտահայտվում։ Որովհետև նա, իմ տպավորությամբ եւ խորին համոզմամբ, նա սպասարկում է թուրք-ադրբեջանական շահերը Հայաստանի պետությունը ղեկավարելու հետ միասին։ Եվ այդ փաստաթուղթը, որ առաջարկում է, դա ամբողջությամբ համապատասխանում է Ադրբեջանի շահերին։ Բերեք նայենք այդ հայտարարությունը եւ Ալիևի հայտարարությունները այսօրվա։ Լավ, եկեք մեր ավելի շատ հերոստատիտողների համար մեջ բերեմ, որ ուղղակի չկրկնեք, թե ինչ է ասում Ալիևը։ Նա ուղղակի հստակ հայտարարեց, որ մենք պատրաստ ենք ազատ առևտրի հարավային Կովկասի երկրների, այդ թվում նաև Հայաստանի հետ, բայց դրա համար անհրաժեշտ է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների փոխադարձ ճանաչում եւ ուշադրություն։ Մենք մեր կողմից պատրաստ ենք ճանաչել Հայաստանի սահմանները, բայց դրա համար Հայաստանը պետք է ճանաչի Ադրբեջանի սահմանները, այդ թվում Ղարաբաղը ճանաչի Ադրբեջանի մաս։ Այսպես որ մենք սպասում ենք հայկական կողմի գործողություններին մեջբերման համար։ Շնորհակալ եմ արժեքավոր մեջբերման համար։ Այսինքն ինչ է ստացվում, որ եթե Հայաստանը պաշտոնապես ստորագրում է որևէ փաստաթուղթ, որ սա Հայաստանի սահմանն է, դա Ադրբեջանի, եւ որտեղ որևէ խոսք ու հիշատակում չկա Արցախի արքավիճակի եւ Արցախի հանրապետության մասին, նշանակում է, որ Հայաստանը պաշտոնապես ճանաչում է Արցախը որպես Ադրբեջանի մաս։ Հղում անելով դրան զուգահեռ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, այնտեղ ֆիքսված է, որ խաղապահ ուժերը պետք է մնան 5 տարի ժամկետով եւ կողմերից մեկի առաջարկությամբ, այսինքն ոչ թե համաձայնությամբ բոլոր կողմերի, այլ մեկի առաջարկությամբ խաղապահները պետք է 5 տարի հետո լքեն իրենց, դադարեցնեն իրենց առաքելությունը։ Ադրբեջանի նախագահը արդեն իսկ հայտարարել է, որ 4 տարի կամ 4.5 տարի հետո խաղապահների առաքելության երկարաձգման անհրաժեշտություն չի լինելու եւ Արցախի որևէ կարգավիճակ չի լինելու, այսինքն Արցախի տարածքը բաժանվել է որպես Ադրբեջանի վարչական շրջանների, եւ նա ասել է, որ հայերը, ովքեր ցանկանում են այնտեղ ապրել, կարող են շարունակել ապրել, Ադրբեջանը բազմազգ երկիր է եւ իրենց անհանգստություն չունեն, որպես քաղաքացիներ, այսինքն այս նոր պատրաստվող, ես վստահացում եմ, նոր կապիտուլյացիոն հայտարարությունը, դա Արցախից վերջնականապես հրաժարվում է, բայց պարզվում է ոչ միայն Արցախից, նաև Հայոց Զորից եւ Սյունիքից։ Ամենակարևոր հարցը, որ բացահայտում է, թե ուր է պատրաստվում այս ժամանակավոր կառավարությունը, հա, մինչև այս մնացած մեկ ամսում մեզ տանել։ Ուզում եմ ճշգրիտ մեջբերում անել Նիկոլ Փաշինյանի այն ելույթից, որը 3 խորհրդարանի արտահերթ նիստում ինքն ունեցավ, հայտարարում է, որ մեր ուզում եմ ընդգծել մեր կառավարության քաղաքական կամքը, այո, գնալ եւ կարգավորել հարցը։ Ինչի համար, որովհետեւ այս բոլոր դժվար ցավոտ պրոբլեմատիկ հարցերի կարգավորումը մեզ անհրաժեշտ է երկարաժամկետ առումով պատերազմի բացառման եւ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու համար։ Սա հեշտ գործ չի, սա շատ չափազանց դժվար գործ է, այստեղ պետք է քաղաքական կամք, այստեղ պետք է բաց հարվածները վերցնելու ընդունակություն եւ հանրության հետ բաց անկեղծ երկխոսություն, եւ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Ակնարկը կարծես ակնհայտ է, Հայաստանը, այս Հայաստանի այս իշխանությունը պատրաստվում է խաղաղության համաձայնագրի, հա, եւ եղած իրավիճակ ամրագրելու, այդպես հասկանանք։ Ես նաեւ իր պաշտոնավարման շրջանում իր պատկերացած խաղաղությունը տեսնում եմ Հայաստան ընդհանրապես հանձնել ադրբեջանցիներին, եւ քանի որ Հայաստանը կլինի Ադրբեջան, նաեւ կլինի խաղաղություն, որովհետեւ իր գործողությունները դրան են տանում։ Խաղաղություն եւ Նիկոլ Փաշինյան հասկացությունը, դրանք անհամադրելի են, եւ դա թե ինչ է ինքը խոսում, դա ոչ մի նշանակություն չունի, նրա գործողությունները ցույց տվեցին, որ նա խաղաղ երկիրը տարավ պատերազմի եւ տանուլ տվեց այդ պատերազմը։ Ինքը լինելով նաեւ կոնֆլիկտ գեներացնող անհատ, նա ցանկացած պարզ իրավիճակները վերածում է կոնֆլիկտների
Եվ այդ կոնֆլիկտները սրում է այն աստիճան, որ դրանք հանգեցնում է պատերազմի։ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարում իր մեջ պատերազմի, նոր պատերազմի լուրջ վտանգներ է պարունակում։ Իսկ այն խաղաղությունը, որը ներկայացվում է, դա խաղաղության հետ ոչ մի կապ չունի, դա ընդհանրապես Հայաստանի տարածքների կորուստ է իր մեջ ներառում, որովհետև ամեն ինչ ներկայացեք հունվարի 11-ի փաստաթուղթը, որն է, գիտեք, եթե տարածքային ինչ-որ բանի հարցի վերաբերվի, պիտի լինի հանրակվե։ Կարծես թե գոնե այդ մի բանը չի կարող, կամ եթե իհարկե սահմանադրությունը, իսկ ասենք թե նրա գործողությունը, ասենք ինչա խոսում, չէ, ինքը ինչ էր խոսում մինչև պատերազմ, ասում էր, որ ես Արցախի անունից բանակցելու որևէ իրավունք չունեմ, կամ եթե պատերազմը լինի, ես խաղաղությամբ կպարտադրեմ պատերազմը, ասում էր, ես չեմ բանակցելու, որտեղ Արցախից ոչ մեկին ինձ քվե չի տվել, ես լիազորված չեմ Արցախուն, եւ այդ պատճառով ինքը դուրս եկավ բանակցային գործընթացից, խախտեց միջազգայինորեն ընդունված բանակցային ձևաչափը, որովհետեւ միջազգային հանրությունը Հայաստանին էր դիտում, Հայաստանի ղեկավարին էր դիտում որպես պաշտոնական բանակցող հայկական կողմից, այսինքն դուրս եկավ այդ բանակցություններից, բայց ինչ արեց, ստորագրեց մի փաստաթուղթ, որով Ադրբեջանին հանձնեց տարածքներ, որոնք ամրագրված էին Արցախի հանրապետության սահմանադրությամբ։ Հիմա դուք ասում եք, Հայաստանի հանրապետության սահմանադրությամբ են տարածքներ ամրագրված, ինչ տարբերություն իր համար տարածք ամրագրված է Արցախի հանրապետության սահմանադրությամբ, թե Հայաստանի հանրապետության սահմանադրությամբ։ Ինքը դա հանձնելու է առանց աչքի թարթելու։ Ավելի կոնկրետացնենք, թե ինչ տարածքների մասն է գոնե հիմա փաստված ասում, ինքը ավելի վաղ էլ կառավարության այդ հարցը պատասխանի ժամանակ հիշատակել էր, որ կանկլավների հարցը, ու ասել էր, իսկ ինչու՞ չեք հիշում, որ ունենք Արցվաշենի հարց։ Հիմա ավելի հստակ ասած, որ տեսեք, այսօր Արցախյան առաջին պատերազմի հետևանքով սովետական Հայաստանի տարածքներից գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, խոսք Արցվաշենի մասն է բնականաբար, եւ մենք ասում ենք սահմանամերձ գյուղեր ունենք, որոնք վարելահող չունեն եւ այլն, եւ այո, կան, մենք էլ ունենք սովետական Ադրբեջանին պատկանած տարածքներ, սա էլ քյարքի մասն է խոսքը, որոնք գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Կարծես թե հիմա ակնարկը այն է, որ կարող է այդ հարցը լուծվի, հա՞։ Ես կարծում եմ, պետք է շատ, նա շատ վտանգավոր մարդ է, եւ նրա գործողությունները իսկապես դրան կարող են տանել, իսկ դա ի՞նչ է նշանակում։ Խնդրում եմ նաեւ ձեր ուշադրությունը, մեր հեռուստադիտողների ուշադրությունը փոխկապակցվածության մեջ տեսնել խնդիրներ իրար հետ։ Նոյեմբերի 9-ը, հունվարի 11-ը եւ այսօրվա քննարկող փաստաթղթերը։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որ ես վստահ եմ ինքս ստորագրելուց հետո է կարդացել, եթե իհարկե կարդացել է, բայց դա հրապարակի վրա է։ Ես եմ գրել, հա։ Դա հրապարակի վրա է, մենք դա կառուցել ենք։ Ինքը ասում է, որ դա մեղրի մասին խոս չկա, ինչ Սյունիքի միջան։ Գոնե լավ կներ մեղրի մասին գրած լիներ, գոնե իմանանք, որ դա միայն մեղրիով է։ Այնտեղ գրածը հետևյալը. Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապող տրանսպորտային ենթակառուցվածքներ, այսինքն Ադրբեջանի շրջաններ, ենթակառուցվածքներ։ Ադրբեջանի արևմտյան շրջանը այլևս Քյալբաջարի շրջանը, Լաչինի շրջանը։ Եվ նա կարող ասի, որ գիտեք, ինչիսկով ասում, որ Քյալբաջարիում ապրող ադրբեջանցին պետք է մեղրիով հասնի Նախիջևան, եթե կարճ ճանապարհը Ջերմուկով, Վայոցձորով, Խնձորուտով դուրս գա դեպի Նախիջևան։ Հայաստանը պետք է ապահովի դա։ Եվ դրա հետ միասին, եթե այսօր ինքը նաև Տիգրանաշենը հանձնի ադրբեջանցիներին որպես սովետական ադրբեջանի տարածք, ապա կստացի, որ 800 հեկտար խորհրդանշական տարածքը, որ նա կհանձնի ադրբեջանցիներին, դրանով անցնում է Երևան մեղրի միջպետական մայրուղին, այսինքն ճանապարհի հատված անցնելու համար մենք հայտնվենք Ադրբեջանում, եւ մեզ պետք է առնելու ադրբեջանական վիզա, որպեսզի ես ենթադրենք հայտնվեմ իմ հայրենիքում, Վայոցձորում կամ որևէ մեկ գնա Ջերմուկում հանգստանալու։ Բնականաբար այդ ճանապարհով հնարավոր չէ, եթե նույնիսկ մենք ռուսական սահմանապահների ուղեկցության մասնենք, ոնց որ հիմա Գորիսից կապան են գնում մարդիկ շորնոխով, ոնց որ ժամանակին իդեպ գնացել են մեղրի հատուկ անցագրով։ Այո, հիմա գոնե քաղաքացիներին կարող է էլի թույլատրվի, բայց պարզ է, որ այնտեղ ռազմական տեխնիկա չի անցնի, զինվորականներ չեն անցնի, զենք չի անցնի, այսինքն ստացվում է, որ մենք ռազմական կապ չեն կարող ունենալ ոչ Արցախի հետ, ոչ Սյունիքի, ոչ Վայոցձորի հետ։ Դրա հետ միասին ադրբեջանցիները կունենան իրենց արևմտյան շրջանները Նախիջևանի հետ կապող բազմաթիվ տրանսպորտային ենթակառուցվածքներ։ Այսինքն սա փաստացի այս նոր նախապատրաստող կապիտուլյացիոն հայտարարությունը ենթադրում է Արցախից պաշտոնապես հրաժարվում, վերջնականապես, որովհետև ըստ Ալիևի դա ենթադրում է Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչում ներառել Արցախը, որտեղից 4 տարի հետո խաղապահներն էլ դուրս կգան։ Եվ սա նաև ենթադրում է Վայոցձորի եւ Սյունիքի
ամբողջական հանձնում է Ադրբեջանցին։ Իսկ արդյոք դա կարող է բերել, ինչպես ինքն է հայտարարում, որ մենք մտադիր ենք այսպիսով ավելի ճշգրիտ մեջբերում, ասեմ, մենք ասում ենք, ժողովուրդը պետք է իմանա մենք ուր ենք ուզում իրեն տանել, մեր գործը դերը ես տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորության մեջ, այսօր տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Ահա այս ամենը արդյոք կարող է խաղաղ զարգացման դարաշրջան ստեղծել։ Այս մեջբերումները անելուց նաև մեջբերեք նրա նախապատերազմյան հայտարարությունները, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, որ Հայաստանը Արցախի երաշխավորն է, որ օգոստոսի 20-ի, եթե չեմ սխալվում, հայտարարությունը սարդարապատում, որ մեր բանակը ամենամարտունակ բանակն է տարածաշրջանում եւ կարող է վճռորոշ դեր խաղալ տարածաշրջանում, ոչ միայն Ադրբեջանի հետ հարաբերություններում եւ իրականություն։ Պեսոր նրա ամեն մի տեքստը մեջ բերելուց խնդրում եմ նաև համեմատել իրականությանը, թե ինչ է խոսում եւ ինչ ենք մենք ստանում դրանից։ Իրականությունը 180 աստիճանով հակառակն է լինում եւ այսպիսի մի ժամանակի ընտրությունն էլ, հա, 1 ամիս է համարյա մնացել մինչեւ ընտրություն, բայց ահա այսպիսի բախտորոշ հարցերը հենց այս 1 ամսում արում։ Ինքն ասում է, որ դե ասում է հարցինի պատասխան չէի կարող սանտրություններից հետո ասել, ասում այսինքն հիմա ինչ զորքերը եկել լցվել են, ամենք ասենք մնան, արդեն 500-600 թեսոր էլի ավելացան, չէ՞ կարծես թե էլի։ Ադրբեջանցիներ ենք են որոշում։ Հա, մենք այդ հարցով չենք զբաղվում, ընտրությունները լինեն կլուծենք, հետո ասում քարոզարշավի ընթացքում էլի միտեղից կմտնեն, կասեն իշխանություն չկա երկրում եւ ստիփած կլինենք ռազմական դրություն ցնել։ Այս փաստարկները արդյոք համոզիչ են դες համար։ Այդ փաստարկները ինքն է ստեղծել եւ որովհետեւ ինքը հայ ժողովրդի ամենամեծ ճշնամին է։ Իմ նախաձեռնությունը հասարակական ակցիաների որոշ եւ կառավարության շենքի մոտ եւ ազգային ժողովի եւ նախագահի նստավարի հենց դրան էին միտված, որ Հայաստանում ընտրվի վարչապետ, որ այս բախտորոշ ժամանակաշրջանում ոչ թե լուծարվի իշխանության բոլոր ճյուղերը եւ մենք այս բախտորոշ վիճակում հայտնվենք անիշխանության մեջ, այլ ճիշտ հակառակը, ընտրվի վարչապետ, ձևավորվի կառավարություն եւ այդ կառավարությունը անցնի խնդիրների լուծմանը։ Իսկ ինչ արեց ինքը ենթադրյալ հանձախմբի մյուս անդամների, Գագիկ Ծառուկյանի, Էդմոն Մարոյանի եւ Արմեն Սարգսյանի հետ, նրանք դիտավորյալ պայմանավորվածություններով տապալեցին օրինական ընտրված իշխանությունը եւ նախադրյալներ ստեղծեցին իշխանությունը զավթելու համար եւ իրանք զբաղվում են ընտրություններով, իսկ Ադրբեջանը զբաղվում է իր երկրի ռազմավարական խնդիրներով, օգտվելով այս պատմական իրադրությունից, որը ստեղծել է անձամբ Նիկոլ Փաշինյանը իբրև նվեր Ադրբեջանի ժողովրդին, Ադրբեջանի պատմության համար։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար, Լեհաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության նախկին արտակարգ և լիազոր դեսպան Էդգար Ղազարյանին։ Ձեզ բարեկամներ Իսրայելյանը։